Առաջինի եթերում չտեսնված կինոյի հատուկ թողարկումն է նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 29-ամյակին։ Ես Ռաֆի Մովսիսյանն եմ եւ այսօր չտեսնված կինոյի շրջանակում մենք ձեզ ներկայացնելու ենք մի ֆիլմ, որը խախտում է չտեսնված կինոյի մեր նախնական պայմանավորվածությունը ձեզ ներկայացնելու անկախության շրջանում նկարահանված ֆիլմերը եւ ցուցադրելու ենք 1988 թվականին նկարահանված Թատերական հրապարակ վավերագրական ֆիլմը, որի հեղինակը Գրիգոր Հարությունյանն է, եւ ֆիլմի, ինչպես նաեւ անկախության շրջանի մասին խոսելու ենք ռեժիսոր Ռուբեն Բաբայանի եւ դաշնակահար Արե մշակութային հիմնադրամի նախագահ Մարինե Կարոյանի հետ շնորհակալություն հրավերն ընդունելու եւ չտեսնված կինոյին հյուրընկալվելու համար։ Մեր հարցը, որը մենք ուղում ենք չտեսնված կինոյի հյուրերին, այսօր էլ ձեզ կուղենք, ամփոփող կմնա եւ պիտի խնդրեմ հնարավորինս կարճ մեկնաբանել եւ տալ գնահատական ու փորձես սահմանել, թե ինչպիսին է հայկական ժամանակակից կինոն։ Պարոն Բաբայան, խնդրեմ։ Ես անկեղծացած չեմ կարող համարել ինձ լավ գիտակ ժամանակակից հայկական կինոյի, բայց այն ինչ հնարավորություն եմ ունել դիտելու, ստեղծում է մի տպավորություն, որ որոշակի որոնումների մեջ է դեպի հեղինակային կինո, որը անկեղծացած իմ համար շատ ողջունելի է, որտեվ եղավ մի որոշակի շրջան, երբ ազգային կինոն սկսվեց ընկալվել որպես պարտադիր սրտաճմլիկ և գավառական բովանդակությամբ և գեղագիտությամբ լցված մի դաշտ։ Այնպես որ կարծում եմ ճիշտ ու վրա է, որտեվ երբ շարժվում ես, դա լավ է, երբ գտնում ես ինչ-որ մի բան, հաստատ ուրեմն կորցնում ես ամեն ինչ։ Կարծում եմ դեպի հեղինակային կինո, երբ մենք կսկսենք հայկական կինո ասելով նշել կոնկրետ անուններ, գուցե իրարից շատ տարբեր, բայց դա կլինի մեր հայկական կինոյի հարստություն, այնպես որ ես նայում եմ դեպի ապագա եւ լավ եմ նայում։ Շնորհակալություն, Մարինե, խնդրեմ։ Ճիշտ ասած, Ռաֆի ջան, ես ձեր հաղորդումը շատ եմ սիրում եւ փորձում եմ բաց չթողնել, բայց ամեն անգամ, երբ ես հարցը տալիս եք հյուրերին, ես նստած ստեղ սարսափում եմ, արդեն դիսկոմֆորտի մեջ եմ, մտածում եմ, թե ոնց են պատասխանելու։ Երկու խնդիր ունեմ ես ձեր հարցի հետ, երկու բառի հետ կապված։ Մեկը ժամանակակից բառն է եւ մյուսը կինոն։ Այսինքն, ճիշտ ասած, ինձ համար այնքան հասկանալի չի, թե ժամանակակից ասելով ինչի նկատի ունեք, որտեվ ժամանակակից, եթե որպես արվեստ վերցնենք, ժամանակակից արվեստը սկսվում է անցյալ դարի կեսերից, եւ կինոն էլ գիտենք, որ ժանրեր ունի, այսինքն դուք հարցնում եք կինո ինդուստրիայի մասին, անկախությունից հետո կինոյի մասին, թե ինչ։ Ժամանակակից այս դեպքում նկատի ունենք բառի ամենապարզ եւ ուղիղ իմաստով, այսինքն մերօրյա կինոն իր տենդենցներով, իր հնարավոր զարգացումներով եւ արտադրական իմաստով նաեւ։ Դե եթե այդպես նայենք, ուրեմն պետք է ասեմ, որ սովետական միության կոլապսից հետո իհարկե տեսնում ենք, որ սովետական կինոն եւ դրա մի մասը կազմող հայկական կինոն, կինո ինդուստրիան ավելի շուտ ամբողջ արդյունաբերությունը նույնպես կոլապսի է ենթարկվում եւ բավական երկար տարիներ չի կարողանում ոտքի կանգնի, եւ երբ սկսում է աշխատել, մենք արկայծումներ ենք տեսնում առանձին պարզապես տարբեր ժանրերի, հիմնականում փոքր ձևերի մեջ, ինչը որ լավ է արդեն, որովհետև ես հասկանում եմ, որ կինո արդյունաբերությունը մեծ գումարների հետ կապված արդյունաբերություն է, եւ ինչպես երկիրը փող չունի, նենց էլ այդ արդյունաբերությունը փող չունի, բայց ճիշտ ասած, դե այդ զազրելի կինո սերիալների վրա փող գտնվում է եւ նկարվում են, եթե համարենք դա կինո, եւ հա, դուք ամենամեծ բյուջեով փառատոնը ունեք։ Մենք, այսինքն կինոաշխարհը։ Շատ բարի, հասկացա։ Շնորհակալություն, ես իհարկե
կարող ենք հարցերին անդրադառնալ, եթե կարծում եք, որ տրված գնահատականների վերաբերյալ քննարկման նյութ կա, որովհետև հատուկ թողարկումը եւ մեզ կարող ենք նման շղայլություն ցույց տալ, թեև ես կարծում եմ, որ այս հարցերը եւ գնահատականները իրենք առանձին մեծ քննարկումների առիթ են եւ կարող են շատ ավելի ծավալուն քննարկման նյութի վերածվել։ Առաջարկում եմ, որպեսզի հիմա դիտենք ֆիլմը Թատերական հրապարակը Գրիգոր Հարությունյանի եւ վերադառնանք տաղավար քննարկելու այն։ Հաճելի դիտում եմ մաղթում բոլորիդ։ Առաջին եթերում չտեսնված կինոն է, մենք դիտում էինք Գրիգոր Հարությունյանի Թատերական հրապարակ վավերագրական ֆիլմը, որը նկարանվել է 1988 թվականին, եւ սա չտեսնված կինոյի հատուկ թողարկումն է, նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 29-ամյակին։ Տաղավարում հյուրընկալել եմ ռեժիսոր Ռուբեն Բաբայանին, դաշնակահար, Արևմշակութային հիմնադրամի նախագահ Մարինե Կարոյան, եւս մեկ անգամ շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, եւ ես կուզենայի, որպեսզի մենք մեր խոսակցությունը սկսենք մի փոքր ավելի հեռվից, հերվից մոտենանք կինոին։ Անկախության համար երբեմն վճարվելիքը շատ մեծ է լինում եւ շատ թանկ է արժենում։ Եվ գուցե այն հիմնական կետը կամ տեղը, որտեղ այդ արժեքը ավելի մեծ պետք է երևա, դա անկախությունն է արվեստի եւ մշակույթի մեջ, որ հաճախ շատ անկախություն ձեռք բերած երկրներում դա տեղի է ունենում եւ հասարակությունները դա զգում են արվեստում, այդ անկախության շունչը։ Ինչպես է գնահատում այդ շունչը կամ այդ արժեքի օգտագործումը, իրացումը մեր մշակույթում։ Նո, բարդ հարց է։ Կարծում եմ, առաջին հերթին երևի պետք է բնութագրել, թե ինչ ենք հասկանում ասելով անկախություն, որովհետև մենք մինչ այսօր ինձ թվում է, ոչ միայն արվեստում, այլ նաև մեր հասարակական և քաղաքական կյանքում հաճախակի շփոթմունքի մեջ ենք։ Անկախությունը դա ինքնուրույն որոշում կայացնելու հատկությունն է և իրավունքն է, որը դու ինքդ քեզ վերապահում ես։ Եվ հաճախակի քո իղձերը դու համապատասխանեցնում ես այդ քո ինքնուրույն կայացված որոշումների հետ, որտեվ երբ լինում են ավելի մեծ իղձեր, դու հրաժարվում ես հաճախակի ինքնուրույնից և ման ես գալիս, թե ով կկարողանար քո փոխարեն կամ քո հետ միասին լուծել այդ կարևորագույն խնդիրները, որ քեզ քո կարծիքով կամ քո ժողովրդի քո ազգի առջև։ Զարմանալի է, բայց մշակույթը ընդհանրապես նույն սկզբունքով է աշխատում։ Պատրաստ ես դու արդյոք քո վրա վերցնել ինքնուրույն կայացնելու այդ որոշումը քո ճակատագրի, քո արվեստի, քո ինքնության, նույնիսկ հաճախակի միգուցե քո դիմադրության, հասարակական կարծիքի, հանրության կարծիքի, մեծամասնության կարծիքի դիմադրել։ Պատրաստ ես արդյոք միգուցե հրաժարվել որոշակի նաև ասենք հովանավորչական կապչունի ում կողմից, պետության կողմից, թե որևէ մեկ կողմից, որը կսահմանափակի քո ազատությունը։ Պատրաստ ես արդյոք հաճույք ստանալ քո ազատությունից։ Ես կարծում եմ, մշակույթի, ավելի շուտ արվեստի համար սա ամենակարևոր խնդիրն է։ Պատրաստ ես գտնվել մի կարգավիճակում, որ քո ստեղծագործական կյանքը քեզ հաճույք պատճառի։ Հաճույք պատճառով ասելով, ես նկատի չունեմ միայն բարի ու դրական էմոցիաները, տանջանքն էլ է հաճույք պատճառում, եթե նա կապված է ստեղծագործական պրոցեսի հետ։ Ես կարծում եմ, սա դեռ պարզաբանելու կարիք ունի, հասկանալու կարիք ունի, ազատության շունչի հաճույքը զգալու կարիք ունենք, որտեվ իրականում որևէ մեկին հնարավոր չէ զրկել ազատությունից, լինի դա ժողովուրդ, թե լինի դա արվեստագետ, եթե նա ինքը պատրաստ չէ հանուն այդ ազատության ուրեմը պայքարել, եթե նա ինքը պատրաստ չէ հրաժարվել իր ազատությունից։ Ես կարծում եմ, հաճախակի, երբ մենք բողոքում ենք, որ մենք ինչ-որ չափով զրկված ենք
անկախությունից, ազատությունից, լինի դա քաղաքական, հասարակական կյանքում, թե մշակութային, մենք մի քիչ կեղծում ենք, իրականում մենք ինքներս ենք, ոչ թե այդքան մեզնից են վերցրել, ինչքան մենք ենք տվել, որտեղ բոլոր դեպքերում անկախությունը և ազատությունը, այդ թվում և արվեստի ասպարեզում, դա պատասխանատվության հարց է, պատասխանատվություն նաև իվերուս քեզ տրված տաղանդի հանդեպ, դու կարող ես պատասխանատվություն կրես այդ տաղանդի հանդեպ և փորձես այն ամբողջական իրականացնել, կամ դու կարող ես դավաճանել այն տաղանդը, որը քեզ տրված է, և այդ ժամանակ միգուցե շատ շուտ և կորցնես այդ տաղանդը, որտեղ դա թղթի վրա գրելով ու հաշվելով երևույթ չէ։ Չգիտեմ ինչքանով պարզ փորձել, դուք մի անգամից մի քանի հարցեր բարձրացնեցիք, որոնց մենք իհարկե հնարավորություն կունենանք դեղ անդրադառնալու, Մարինե, խնդրեմ, քո գնահատականը և քո վերաբերմունքը։ Իսկապես շատ համապարփակ հարց է, ես համաձայն եմ Ռուբենի հետ, այսինքն անկախությունը երջանկություն է և պատասխանատվություն։ Երբ անկախ չէինք, այսինքն մի մասն էինք Սովետական Միության, երկրով, ամբողջ երկրով, ուրեմն անկախ չէինք, բայց պատասխանատվությունն էլ մեծ չէր, այսինքն մի կողմից վատեր, մի կողմից հարմար, ոչ թե լավ, հարմար։ Հիմա մենք անկախություն չենք ունեցել և երկիր չենք ունեցել բավական երկար ժամանակ, այսինքն մենք մենտալից հետով ոնց որ պատրաստ չենք այդ անկախությանը, մինչ օրս էլ ես դա զգում եմ։ Հասարակության տարբեր ոլորտներում դա տարբեր ձևով է անդրադառնում և երևում, բայց իսկապես ես զգում եմ, որ այդ բավական դժվար է արգելքը, հատկապես ներքին, հաղթահարել և գնալ ինչ-որ որոշումներ կայացնելու ճանապարով, ինչ-որ մշակութի ոլորտում, եթե ազնիվ լինենք, պիտի ասենք, որ մինչ օրս շատ բան չի արվել այդ ուղղությամբ, այսինքն մենք մեր մշակութի նախարարությունը անկախ չի, ինքը կառավարությունից, ինքնուրույն որոշումներ կայացնելուց, քանի որ պետական օրգան է, կազմակերպություն է, ինքը իր հերթին անկախ չի թողնում մի կողմից պետական կազմակերպություններին, այսինքն բավական չափով անկախություն չի տալիս իրենց գործելու, դրա մասին իհարկե Ռուբենը ավելի լավ կպատմի, բայց մյուս կողմից նաև այս COVID-ի պայմաններում ավելի շեշտվեց, ավելի պարզ դարձավ, որ ինքը ընդհանրապես չի նկատում մշակութի մի մեծ հատվածի, որոնք կոչվում են անկախ արվեստագետներ։ Ազատ չասեմ, որտեղ բոլորս էլ ազատ ենք, ոչ մեկ մեզ չի կապել աթոռից, բայց անկախ այն արվեստագետներն են, որոնք որևէ պետական կամ մասնավոր տեղում անընդհատ չեն աշխատում, աշխատավարձ չեն ստանում, բայց այդպիսիները անգամներ անգամ ավելի շատ են, քան պետական կառույցներում աշխատողները։ Այդուամենայնիվ, եթե նույնիսկ հաշվի չառնենք այն արտակարգ պայմանները կամ իրավիճակները, որոնցում որ մենք ապրում ենք, երկար տարիներ մենք չենք ունեցել նման խնդիր և հեղինակը հնարավորություն է ունեցել իր ունեցած պայմանների մեջ ստեղծագործելու, արդյոք այդ անկախության շունչը երևում է այդ ստեղծագործություններում, ինչու, որովհետև շատ հաճախ նաև այդ դիսկուրսը մինչ օրս կա, որ մի շարք մշակութային գործիչներ կամ արվեստագետներ համարում են, որ խորհրդային միությունից հրաժարվելը կամ խորհրդային միության ժամանակ ստեղծագործելը շատ ավելի, դուք ասացիք հարմար, ես կասեմ իրենց բառով, որ ավելի հասկանալի էր և համակարգի իմաստով և անելու ու քեզնից սպասվելիքի իմաստով, ինչ տվեց ստեղծագործական իմաստով, ստեղծագործողին այդ անկախությունը, հա, ինչ մենք ձեռք բերեցինք ստեղծագործությունների միջոցով, նաև կինոյում, թե թատրոնում, թե երաժշտության մեջ։ Ես կարող եմ խոսել անկախ սեկտորի մասին, Ռուբենը շատ լավ կպատմի պետական սեկտորի մասին։ Շատ լավ։ Ինձ թվում է, որ իհարկե ազատություններ կան, պետական սեկտորում հնարավոր է, որ ավելի քիչ, ես Ռուբենը ավելի լավ կասի դրա մասին,
բայց ինչ խոսք որ ազատ ես ցուցադրելու կամ ներկայացնելու կամ եւ այլ արտադրելու ինչ որ բովանդակություններ այստեղ հարց է գալիս թե այդ բովանդակությունը ով է սպառում ում է պետք սա էլ է անկախության մեջ մտնում այսինքն որակյալ բովանդակություններ ստեղծել հնարավոր է բայց դժվար է շատ որովհետև անկախ սեկտորը իրականում ծագեց անկախությունից հետո անկախ սեկտորը դա անկախության զավակ է այսպես ասեմ բայց մինչ օրս փաստորեն այդ զավակը խորթ է պետության համար այսինքն ինչու ես խոսեցի որ չեն նկատում այդ արվեստագետներին որովհետև իրենք ոչ միայն արվեստագետներին չեն նկատում այլև այդպես մի տեսակ համահրանքով մի տեսակ բանով աչքի պոչով էին նայում նաև ոչ պետական կազմակերպություններին բայց ոչ պետական մշակութային կազմակերպությունները դա այն ակտիվ ուժն են այն շարժիչն են որ իրենք միացնում են մասնավորին պետության հետ շատ բարի եւ հաճախ իհարկե մենք համագործակցում ենք որովհետեւ մենք նույն դաշտի մարդիկ ենք մենք իրար պետք ենք մեր գիտելիքները եւ հմտությունները պետք են միմյանց մենք համագործակցում ենք բայց այս երկակի հայացքը դեպի մշակութային դաշտ այսինքն բաժանված պետական սայմնա ինչի է Իրանը որտեղ ինքը հասկանում է այդտեղ ինչ է կատարվում նախարարության մասին եմ ես ասում իսկ սա մի տեսակ ինչ որ մի քիչ վախենալու անհասկանալի վիճակա որ աստված գիտի թե իրենք ինչ են անում այսինքն մտնել մեջը իսկապես հասկանալ թե ինչ են անում որն է որակյալ որն է անորակ որովհետեւ բոլորս գիտենք որ այդ որակյալ ու անորակը պետականի մեջ էլ կա ոչ պետականի մեջ էլ կա դա ստատուսի հետ կապված բան չի իրավաբանական ուրեմն այս վախը որ չեն մտնում անճանաչելի անծանոթի մեջ դա արդեն նշանակում է որ իրենք իրենցից անկախ չեն Ես կարծում եմ կա այստեղ մի շատ կարևոր խնդիր, որը մենք պետք է մեր համար որոշենք։ Անկախ ստատուսից դա պետական է, թե անկախ է յուրաքանչյուր արվեստագետ կամ արվեստի օջախ։ Մենք հիմա խոսում ենք անհատների մասին, բայց դրանք կարող են լինել եւ խմբեր, չէ՞, անկախ Թատերախում, անկախ կազմակերպություն եւ այլն եւ այլն։ Կա մի շատ կարևոր խնդիր պետության համար, որ դրանք լինեն ազատ։ Եվ որ նա կարողանա հովանավորել եւ պաշտպանել ազատությունը յուրաքանչյուր արվեստագետի անկախ իր ստատուսից։ Ինչպես է դա անում, ինչ օրենքների ձևով է դա անում, որպեսզի դա հնարավոր լինի կարգավորել, պետությունը պետք է ունենա մշակութային հայեցակարգ, տեսլական կոնցեպտ, ինչպես ուզում եք ասեք։ Մի փոքր Վերադառնալով այդ նման փորձ արվել է մեր երկրում 2002 թվականին ընդունվեց մշակութային օրենսդրության հիմունքները որտեղ վատ փաստաթուղթ չի միջադրած շատ բան գրված է մշակութի մասին օրենքը այո բայց դա հիմունքներ էր որոնք պետք է հետո զարգանային եւ արդեն մի սովարյուն ստանային Ցավոք ֆրտի 2002 թվականից մինչ այսօր որևէ բան տեղի չունեցավ եւ ամեն ինչ մնաց այնց կախյալ վիճակում կիսասովետական, կիսապետական, կիսապետականից դուրս էլի տարբերությունը գնաց ոչ թե ոչ գեղագիտության տաղանդի մոտեցումներ այլ պետական եւ ոչ պետական ստատուսի, որը նոնսենս է այսօրվա օրով, որտեղ պետությունը ինքը որպես այդպիսին որպես այդպիսի գաղափարախոսություն մնացել է մենակ բռնապետական երկրներում որտեղ նա իշխում է նա սրան հովանավորում է համարում է սա ճիշտ է սասխալը նորմալ երկրներում պետությունը կարգավորողի դեր է խաղում բայց ոչ երբեք թելադրողի այս է շատ կարևոր է կարող ենք մենք սրանից դուրս գալ համարում ենք արդյոք որ եթե մենք չենք խառնվում գործի մեջ դա չի նշանակում որ մենք չենք թելադրում։ Դա շատ կարևոր հարց է։
Ես կարծում եմ, որ իրականում մենք մեծ խնդիր ունենք հոգեբանության և մտածողության հետ, այդ թվում և արվեստագետների։ Ազատությունը և ազատության հաճույքի զգացողությունը այդքան հեշտ ձեռք բերվող հասկացողություններ չեն, մեկ։ Երկրորդը, ազատ մտածողի, ազատ արվեստագետի պահանջը առաջին հերթին լինում է ազատ հասարակության մեջ, որը դրա կարիք ունի, որը դա գնահատել գիտի, որը ընկալում է, որ նա ոչ թե միայն սպառող է այդ մշակույթի, այդ արվեստի, այլ նաև համահեղինակը, համաստեղծագործողը, որտեղ ժամանակակից արվեստը, չասեմ ժամանակակից, բարձր արվեստը մշտապես ենթադրում է հանդիսականին, ընթերցողին, ունկնդրին որպես համահեղինակ։ Մենք վերջ-վերջու արտեֆակտը ստեղծվում է միայն ու միայն հանդիսատեսի հետ միասին, միջև հետ, դա պոլուֆաբրիկատ է, այսպես ասած, կիսաֆաբրիկատ հայերեն ասած։ Ես կարծում եմ, մենք ունենք մի հատ մեծ պրոբլեմ այսօրվա մեր Հայաստանում։ Մենք մշակույթը ընկալում ենք որպես ծառայություն, մոտավորապես ինչպես ասենք, թե, գեղեցկության ծրահն է, վարսավիրանոցն է, ռեստորանն է, կոշկակարի ուրեմանը, կամ որպես զվարճանք, ինչպես կարուսելը եւ այլն։ Մենք մշակույթը ու հանրության քաղաքակրթական ընտրությունը, որը մենք կուզենայինք ունենալ, արժեքային համակարգի իրարից չեն կապում։ Մենք ասում ենք, սա առանձին, սա առանձին, այդպես չի լինում։ Եվ կարծում եմ, այն արդյունքը, որ մենք ունեցանք այս վերջի 6 ամսվա ընթացքում, այս մշակութային օջախների բացարձակապես փակ լինելը եւ մեր հասարակության այսօրվա վիճակը, լավագույնը ցույց տվեց, թե ինչ է կատարվում հասարակության հետ, որը ձերկված է մշակութից. անհանդուրժողականություն, ագրեսիա, չարություն, ինչքան ուզում ենք տարբեր ամբիոններից ասենք սիրեք իրար, բացենք բոլոր եկեղեցիների դռները եւ ամբողջը ասենք սիրեք իրար չեն սիրի։ Սիրել կարելի այն ժամանակ, երբ դու ճանաչում ես, երբ դու ճանաչում ես ուրիշի տարբերությունը քեզնից եւ հասկանում ես, որ դա ոչ թե վատ է, այլ լավ է, դա քո հարստությունն է, որտեղ մենք առանց իրար գործ չունենք այս աշխարհում։ Սա սիրել մշակույթի միջոցով նշանակում է բոլոր պատերը քանդել, բոլոր դռները բացել, նույն ձևով համարել, որ քո կյանքի մի մասն, ասենք թե Նոտր Դամը, սա տալիս է մշակույթը։ Երբ մենք կանցնենք այս ճանապարհով, որը շատ կարևոր է, երբ մենք կդադարենք դիտել մշակույթը զուտ որպես ծառայություն, որը պետք է մի քիչ ուրեմն տրամադրությունը բարձրացնելու համար եւ այլն, այդ ժամանակ կարծում եմ մենք կարողանանք խոսել նաեւ իրական ազատ մշակույթի մասին, եւ այդ ժամանակ մեծ տարբերություն չի լինի, թե ով է այդ ազատ արվեստը, այդ ազատ մշակույթը բերում մեր հանրությունում, անկախ ստեղծագործողը, թե պետական կառույցում ստեղծագործողը։ Շատ բարի, ես երբ որոշում եմ, թե ինչ ֆիլմ պետք է ընտրեմ անկախության այսօրվա մեր թողարկմանը ներկայացնելու համար, հասկացա, որ Թատերական հրապարակը այդ իմաստով ինձ համար շատ կարևոր է, որովհետև ես ինքս շատ փոքր էի այդ ժամանակ, երբ տեղի ունենում այդ ամենը, եւ ֆիլմը դիտելիս ունեցա հենց այդ զգացողությունը, որ ինչ որ մի բան սկսել է, բայց չունի ավարտ, դեռևս դինամիկա է, դեռևս ընթացքի մեջ է, եւ մի շարք կարևոր գործողություններ պիտի տեղի ունենային այդ վավերագրական ֆիլմի թողարկումից հետո, հա, նկարահանումից հետո։ Որքանով է ըստ ձեզ ֆիլմը փոխանցում այն զգացողությունները, այն պահանջատիրությունը գուցե, կամ այն ամենը, ինչը որ դուք զգացել եք հենց Թատերական հրապարակում, պարոն Բաբայան։ Շնորհակալություն։ Իմ համար սա շատ հարազատ է, որովհետև ես արդեն հասում էի և ամբողջ ակտիվությամբ մտա այդ շարժման մեջ, հրաշալի հիշում եմ այդ հանրահավաքները, մարդիկ, որոնք ներկա են, միգուցե կհիշեն, որ երրորդ օրը տեխնիկային թատրոնի դերասանուհի Ռուզաննա Վարդանյանը ելույթ ունեցավ եւ ասաց, որ տեխնիկային թատրոնը պատրաստ է դեր բոլոր երեխաներին
ընդունել, քանի ծնողները գալիս են հանրահավաքի, որտեվ երեխաները կորչում էին առաջի երկու օրը։ Եվ մենք հատուկ ուրեմն նշանակեցինք հերթապաններ, մեր դերասանները զբաղվում էին երեխաներով, քանի ուրեմն ծնողները այնտեղ էին։ Ես այդ ժամանակ հա շատ լավ պատմություն։ Այո, ես այդ ժամանակ հիմնեցի, ուրեմն տարբեր կազմակերպությունները սկսեցին հիմնել իրենց փոքրիկ Ղարաբաղ կոմիտեները։ Մեր թատրոնի Ղարաբաղ կոմիտեն հիմնեցի ես, դարձա իր նախագահ, եւ առաջնային խնդիրը, որը վերցրեցի իմ վրա, երբ արդեն այդ հանրահավաքները դադարեցին, հա, ամսի 28-ին տարածել ինֆորմացիա։ Եվ հիշում եմ, որ կար այդ ժամանակ մի ժամանակ վերջ 7 կարծեմ այդ կասետը, հա։ Այդ կասետը ես գնացի Մոսկվա, որտեղ սովորում էի այդ ժամանակ Մոսկվայում, հետը ստարա, տարա նաև կար փոքրիկ կասետ, որտեղ այս ֆիլմում երևում են իրենք Սումգայիթի փախստականները պատմում էին այդ ջարդերի մասին, եւ Մոսկվայում Լենկոմի թատրոնում Մարկ Զախարովի ուրեմն աջակցությամբ ես ցուցադրեցի այդ կասետը, սիրողական կասետ էր, բայց այնտեղ նկարանում էր եւ Ղարաբաղում, եւ Երևանում, եւ նստած նայում էին Յանկովսկին, Աբդուլովը, ուրեմն Լիոնովը, բոլորը նայում էին, ու ես մեկնաբանում էի, պատմում էի։ Ու հիշում եմ մի զարմանալի, կասեմ ինչի մեջ էս ամեն ինչը պատմում։ Այնենք հիշի երևի այդ միտինգներին գալիս էին Գարբաչովի, Լենինի, Մարքսի, Պալիտբյուրոյի բոլոր անդամների, որտեղ արդեն Գարբաչովի նկարներն էլ վերջանում էին գրախանութում ու մնացած նկարներն էլ էին առնում։ Եվ դա շատ զարմանալ էր, որտեղ ասենք թե իմ կոլեգաներից մեկը ասեց, լավ, այս Կիրիլենկոյի նկարի ինչ կապ ունի այդտեղ, այդ էր մնացել, ուրեմն բերել էին։ Բայց մի հետաքրքիր բան, ուրեմն այս ֆիլմը չէ, այն, որ ասում ցուցադրելուց հետո կա մի հանճարեղ ռեժիսոր, հիմա էլ աշխատում եւ Անգլիայում եւ Մոսկվայում, Վասիլև, Անատոլի Վասիլևը, նայեց, ասեց, սա լավագույն հակասովետական ցույցն է եւ սա բերելու է անկախության։ Ես ասեցի, ինչի՞, Տոլա, չես տեսնում Կիրիլենկոյի նկարներով Գարբաչովի բան։ Երբ ժողովուրդ ինքնուրույն է որոշում եւ ուզում է ինքնուրույն որոշի իր ճակատագիրը, եւ այսօր դեռ պահանջներ է ներկայացնում, վաղը նա կսկսի ուրիշ ձևով գործել, ուզա կանխատեսում էր, դա ես պատմում 88 թվականի մարտ ամսվա խոսակցությունը, ծա բերելու անկախության, եւ այդպես էլ եղավ, երբ որոշվեց, որ Ղարաբաղի հարցը մենք ենք լուծելու ինքնուրույն, դա բնականորեն բերեց, որ պետք է լուծվի եւ անկախության հարց։ Եթե այդ առաջի հանրահավաքների ժամանակ մեկնումեկը բարձրաձայն էր անկախություն բառը, վախեցած կլնեին բոլորը, կասեին կապ չունի, բայց նա, ով որ հասկանում է դրամատուրգիայի օրենքները, ինչից հետո ինչ է գալիս, հա, որ եթե, այսպես ասում էր Չեխովը, առաջի գործողությունում հրացանը կախած է պատից, նա պետք է կրակի, կրակոցը պետք է լներ անկախ։ Այս ֆիլմում դա կա, զգացվում է դրամատուրգիա։ Ես կարծում եմ, հա, որտեվ շատ ճիշտ ռակուրս են տրված։ Եթե նկատել եք, ֆիլմում չկան լիդերներ։ Չնայած կային այնտեղ հրաշալի լիդերներ էին եւ շատ տարբեր կերպարներ էին, իրենց բնույթով շատ տարբեր։ Բայց չկան իրենք, կա, այսպես ասած, ժողովուրդը իր ամբողջ այդ հուզական եւ միասնական մասով, հա, եւ հացադուլով, եւ այդ Սումգայիթի նկարներով, որ գալիս են, եւ զինվորականների այդ հարաբերություններով, եւ այդ մեծագույն ալիքով նախադրյալները կան, ֆիլմում երևում է։ Ֆիլմում երևում է, եւ եւս մի անգամ ապացուցում է, կարծում եմ, մի շատ կարեւոր բան, մի ջնջում է մի զրպարտություն, որի հետ մենք մշտապես հանդիպում ենք։ Կազմակերպված է, ինչ որ մարդիկ են արել, հատուկ նպատակների համար եւ այլն։ Նա, ով ասում է նման բան, տեսնելով այս ֆիլմում այս ժողովուրդը, նա բացարձակապես չի հարգում սեփական ժողովուրդը։ Այդ ցանկություն ամենտեղ գտնել դավադրություններ կազմակերպած ինչ որ ուժերի կողմից, անտեսել սեփական ժողովրդի միասնական կամքը, որտեւ անկախությունը հնարավոր չի հասնել անհատներով,
մեծագույն հարգանք ունեմ այն անհատների, որոնք Հայաստանում բարձրացրել էին այդ հարցը, եւ Ազատ Արշակյան, եւ Պարուհի Հայրիկյան, եւ Նավասարդյան, եւ այլն, եւ այլն։ Միանշանակ, դրանք հերոսներ են, որտեղ մենակ են դուրս գալիս, բայց մենակ ոչ մի բանի չես հասնի, կարտնացնես միգուցե, բայց արեցին սա, ու այս ժողովուրդը իրավունք ունի հուսահատվելու սեփական ուժերի մեջ, որտեղ սա առաջին քայլն է։ Այստեղ կարծում եմ, սա երևում է, խմորվում է սա, և ժողովուրդն է տրված որպես խմոր, որտեղ խմորվում է, որը ինքնակազմակերպվում է։ Իմ համար սա շատ, ասեմ մի բան, ես չէի հավատում, նույնիսկ հանրահավաքից հետո, երբ առաջին հանրահավաքից, երբ այսպես ասած ժողովուրդը ծրվեց տներով, ես որոշել է իմ համար ամեն անգամ, ամեն տարի, ուրեմն փետրվարի 18-ին բերել ու կարմիր վարդեր դնել, հատակին հիշելու ես համար, ես չէի սպասում, որ սա կշարունակվի, ինձ թվում էր սա կլինի ցույց 65 թվականի նման, եղավ, ճնշեցին, ծրեցին ու վերջ, բայց այդ ամեն ինչը թողում էր այդ, կամ ապրիլի 24-ը, որ էլի միասնականության երթ էր ամեն տարի, բայց շարունակական չէր։ Այստեղ երևի առաջին անգամ մենք որոշեցինք շարունակել, եւ այդ շարունակությունը ցույց տվեց, որ մենք զուտ ֆենտասեմ լոկալ խնդրից, որտեղ բոլոր դեպքերում ինչքան էլ նա մեծ չլինի ամբողջ իմաստով, նա լոկալ էր Ղարաբաղի հարցը, դուրս եկանք դեպի անկախություն։ Շատ բարի, Մարինե, խնդրեմ, ինչ կարծիք ես դու։ Ես այնքան կարծիքներ ունեմ, որ չգիտեմ թե ինչից սկսել, ճիշտն ասած։ Տեսակ Ռուբենը ինչ լավ պատմությամբ սկսեց իր խոսքը, այդտեղ պատմություն կար անձնային, առանձին պատմություն կար, որ իր պատմած պատմությունը ոնց որ բոլորիս պատմությունը կարող էր դառնալ, եւ ճիշտն ասած ես չեմ հավանում այն, ինչ որ Ռուբենն է հավանում ֆիլմում, այսինքն ինձ համար այդ մասը ցույց տալը, ամբողջ ցույց տալը ինձ դուր չի գալիս, որովհետև ամենաշատը, որ ես ինձ վրա տպավորություն չի թողում, ես սխալ բառ եմ օգտագործում դուր գալը, ինձ չի հուզում դա, որովհետև շատ ավելի հուզիչ էր, երբ որ մեջն էիր, շատ շատ ավելի մեծ էներգիա կար, ես չգիտեմ Ռուբենը կհաստատի իմ ասածը թե ոչ, բայց նենց մի հատ էներգիա կար այդ հրապարակում, որ ես չեմ տեսնում այս ֆիլմում, եւ դա մի քիչ վիրավորում է ինձ, ճիշտն ասած, այդտեղ պատմություն չկա, ինքը կալիդոսկոպիկ սարքիլա ֆիլմը, անընդհատ գնալ գալով դեպի Սովետ, դեպի Ստալինի մահ, դեպի Խրուշով, բան սպաները, բայց դա ինձ թվում է, որ թույլ է, որովհետև այդ կետում առնվազն երկու շատ մեծ պատմություններ կային, որ գիտեք, ընդհանրապես ոչ մի արվեստ չի կարող մրցել իրական կյանքի հետ, արվեստը սովորաբար արտացոլում է այդ իրական կյանքը, ներկայացնում է, եւ ինչքան ավելի էներգիան ինքը արվեստի ստեղծագործությունը կպնում է այդ էներգիային իրական իրադարձության, ինքան ավելի լավ է ինքը դա ցույց տալիս, ներկայացնում։ Հիմա այստեղ ես չեմ զգում, որ այդ ֆիլմը կպած է այդ էներգիային, ինքը մի տեսակ նկարագրողական բնույթ ունի, բայց ինքը չի բռնում երկու էներգետիկ հիմք, որ շատ լավը կարող էին լինել, մեկը իսկապես այդ հրապարակի պատմությունն է, շենքի պատմությունն է, այսինքն Թամանյանից սկսած իր վեց նախագծերով այդ ժողովրդի տան, ժողովրդական տան մտածողությունը նաև, որ կա, միշտ եղել է այդ հրապարակում, եւ նաեւ գիտեք, ոչ միայն դրանով կարելի էր պատմել ամբողջ սովետական Հայաստանի պատմություն ընդհանրապես, եւ ոչ միայն սովետական, ընդհանրապես Հայաստանի, որովհետեւ այդ թե որտեղ ստեղծվեց դա, ինչպես ստեղծվեց, ինչ քանդեցին, Գեցեմանի մատուռը չէ՞ քանդեցին, ամենակարևոր բանը, որ քանդեցին,
Այսինքն 17-18-րդ դարերից սկսած պատմություն կարելի էր այդտեղ օգտագործել եւ այդ զարգացումը ամբողջ եւ մյուս շատ կարեւոր պատմությունը Արցախի նվիրման սովետական պատմությունն է, թե ոնց Արցախը սենց կտրեցին չփ-չփ ու նվիրեցին մյուս հանրապետությանը։ Ու այս տեսակ ամուր սյուներ կարծում եմ չի օգտագործվել եւ այդ չի կպել ինքը իսկական էներգիային։ Ես այդ էներգիան չեմ զգում ֆիլմում։ Ամենաշատը որ ես անում եմ, դա նայում եմ իմ ծանոթներից ով կա, երևում են թե չէ։ Եթե կարելի է պարզապես մի, ես ճիշտ ասած հիմնականում համաձայն եմ դերից, որտեվ ես չէի դիտում ֆիլմը կինոարվեստի տեսակետից եւ փորձեմ ասել ինչու։ Ֆիլմը նկարվել է 88 թվականին, 88 թվականին սերվի առաջին ֆիլմներ Սովետական Միությունում պաշտոնական նկարած, որտեղ կար նման հանրահավաք։ Եվ կարծում եմ, որտեվ այդ ժամանակ, այդ տարիներին իմ մոտ հյուր էին գալիս իմ տարբեր ընկերներ տարբեր հանրապետությունից։ Այս հրապարակի համար նրանք գժվում էին, ճիշտ ասած։ Եթե հիշում եք, այս հրապարակում նաև կային ուրեմն շարժերի, հա, ցուցահանդես տարբեր շատ հումորով արված եւ մարդիկ զբոսնում էին։ Եթե մենք սա նայենք 88 թվականի հանդիսականի աչքով, նա ապշեցուցիչ ազդեցություն է թողում, անսպասելի։ Ոնց որ Լեմիեր եղբայրների գնացքը, որ գալիս էր, հա, կինոթատրոն, երբ որ հանդիսականի մեծ մասը փախավ, նույնը սա էր, որտեղ սա անսպասելի բան էր։ Նման բան հնարավոր է Հայաստանում, այո, երևի նա չունի սենց կոնկրետ գրված սյուժետային գիծ, նույնիսկ ինչ-որ անձնական գիծ, որը կարող է ավելի հարստացներ, հա, այս ամբողջ բանը, այս ամեն ինչ ընդունում ճիշտ է, բայց ես փորձում եմ հա տեղափոխվել այն թվականներին, ինչեր ֆիլմը միայն այդ իր դոկումենտալ ուրեմն նկարագրությունով ինչ հույս էր տալիս ոչ միայն մեզ եւ ինչ զգացմունքներ էր առաջացնում ոչ միայն մեզ, այլ նաեւ այն թվականների հանդիսականին, որոնք Հայաստանում չէին ապրում։ Ֆիլմը ստեղծվել եւ նկարահանվել եւ ստեղծվել է դեռևս այն ժամանակ, այնտեղ անկախությունը չկար որպես այդպեսին։ Իսկ 88 թվականի մասինը եւ չգիտեինք էլ արդյոք դրանից հետո ինչ է շարունակելու, պարոն Բաբայանի մատնանշատ շարունակականություն ունենալու է, թե լինելու է ընդհատված ինչ-որ մի բանի վավերագրություն էներգետիկայի կամ չգիտեմ ես ինչ։ Եթե վերադառնանք ու փորձենք նաև երաշտական ձևավորման մասին խոսել, դուք ինչ կասեք որպես մասնագետ։ Հիմա ասեմ, նախ եւ առաջ այդ էներգետիկան միայն Հայաստանում չէր այդ ժամանակ։ 80-ները ընդհանրապես շատ խիտ տասնամյակ ա եղել։ Գարբաչովը 85 թվին արդեն ինքը խոսեց մի շատ կարևոր ճառ ասեց, որից հետո սկսվեց պերեստրոյկան, գլասնեստը, իրար հետևից ռադիկալ բաներ արեցին, օրենքներ, փոփոխություններ արեցին։ 3 տարի հետո Սովետական Միությունը կոլապսի է ենթարկվում։ Ամբողջ արևելյան Եվրոպայի սոցիալիստական լագերը կոլապսի է ենթարկվում։ Վերջանում է Սառը պատերազմը։ Այսինքն այդ ամբողջ աշխարհում կա։ Այսինքն դուք ունեք սպասելիք, որ այս ֆիլմը պետք է այդ ամբողջը արտահայտեր, բայց այդ էներգիան պետք է լիներ իր մեջ, որովհետև մենք ապրում էինք դրա մեջ, մենք տեսնում էինք այդ գլասնեստը ինչ է։ Եթե զուտ իմ տեսանկյունից ես փորձեմ մեկնաբանել այս տեսարանները, որտեղ իհարկե պատմական առանցքում ես այդ ժամանակ չեմ եղել որպես հայտի պատճառներով մասնակից շարժմանը կամ, բայց ես եղել եմ 2018-ին եւ այդ հարաբերակցությունը եւ համեմատությունը ինձ համար շատ տիպիկ էին եւ այն լրրությունը, որը որ կար ֆիլմում եւ այն լարվածությունը, որը որ կար ֆիլմում, այդ զգացողությունը ես ունեցա, որ նույնը մենք ապրել ենք 2018-ին որոշ օրերի, այդ նույնիսկ որոշակի օրեն անհասկանալիությունը, հա, այդ ամբողջը ֆիլմից ես այդ զգացողությունը ունեցա, ես ունեցա այդ համեմատության, այդ զգացողությունը, որ որոշակի օրեն ինձ համար կապակցված բաներ կան եւ 88-ին տեղի ունեցածի եւ 2018-ին, գոնե զուտ այն ինչ որ զգացի այս ֆիլմից դրա համար։ Դե հիմա որ դուք Բելոռուսիան նայում եք, չեք զգում, որ այդ էլի կա։ Այսինքն դա այդպես է լինում։ Մի քիչ ես կոմենկոմ դա այդպես է լինում, բայց ամեն ինչը յուրահատկություն ունի, որ պետք է երևա, եւ դա միայն վայրը չի։
դա այն էներգիան է, դա այդ վայրի պատմությունն է, դա մի քանի ուրիշ պատմություններ են, որ կբացեն այդ ամեն ինչին, ժողովրդի պատմությունն է վերջին հաշվով։ Շատ բարի։ Պարոն Բաբայան, եթե փորձենք կամփոփել մեր զրույցը եւ կուզենայի լսել ձեր այդպես ամփոփիչ խոսքը, հա։ Դուք օգտագործեցիք մի բառ նախադասություն, ես կուզենայի դրա վրա կանգ առնել։ Այո։ Եվ 2018 թվականին եւ 90-ական թվականներին 89-91 Բալկան Հանրապետությունում, հետո մենք գիտենք Ուկրաինայի Մայդանը, վրացական, այսօր Բելոռուսիան, սա ուներ մի ուրիշ յուրահատկություն։ Ստեղ էներգիան կուտակված էր ներսում եւ արտաքնապես պարզ չէր, թե սա ուր է գնալու։ Եվ դու օգտագործեցիք մի բառ, որը ես ճիշտ ասած ուրիշ ցույցերի մեջ չեմ տեսել այդքան, լռություն։ Լռությունը դա էներգիայի կուտակումն է։ Եվ այս ֆիլմի մեջ կան այդ լռության պահերը, որոնք ըստիս ամենատպավորիչ կադրերն են, երբ կամերան գնում է մարդկանց դեմքերով, լռություն, ու ես շատ լավ հիշում եմ այդ լռությունը երբ էր ստեղծվում, երբ որ գալիս են այդ Սումգայիթի նկարներով, բազմահազարանոց, 200-300 հազարանոց, ուրեմն այս հանրությունը ճանջի ձայն էր լսվում, սա ունիկալ բան էր։ Սա նշանակում է, որ սրա մեջ կար այդ կուտակում, ինչքանով է դա հաջողվել։ Կենթանագրել փոխանցել։ Հա, գուցե ես այդքան էլ օբյեկտիվ չեմ, որովհետև ես այս ամենի մասնակիցն եմ։ Որովհետև այս ֆիլմը, երբ որ նայում ես, դա ամառ է։ Այսքա դա Սումգայիթ արդեն եղել էր։ Այո։ Հա, բայց չկա, այդ բանը չկա այդ լարվածությունը մեջ, դա նկարագրողական ինչ որ մի բան է։ Մանը դա շատ երկար է։ Մի բան ասեմ, մենք ընդհանրապես սովորություն ունենք ամեն ինչ, հա, եթե սա հայ ազգի մասին պատմությունը, ստեղ պետք է լինի ուրեմն եւ ցեղասպանություն, ստեղ պետք է լինի եւ Սարդարապատ, ստեղ պետք է լինի եւ Ղարաբաղյան շարժում եւ երկրաշարժ։ Ես կարծում եմ, այդ տեսակ խնդիր դրված չէր, խնդիրը դրված էր մի հատ բարձացնել էս ամեն ինչը, որը միջև այդ արված չէր։ Դուք շատ լավ օրինակներ բերեցիք, այո, Գորբաչովը այդ արարեց պերեստրոյկա, բայց այդ ամեն ինչը սկսվեց նման ցույցերը սրանից հետո, սա առաջինն էր, 88 թվականի փետրվարի ոչ ոք սովետական միությունում ցույց չէր անում, ավելին, մեղադրում էին, ավելի շատ հավատում էին կենտրոնական հեռուստատեսությանը, որը մեզ պիտակավորում էր եւ այլն։ Էլ եմ ուզում ասեմ, սրա մեջ ես տեսա լռությունը, լռությունը դա ուժ է, լռությունը դա կուտակում է, լռությունը դա հետագայի քայլ է, միայն այսքան։ Շատ շնորհակալություն։ Մայնա, եթե փորձենք շատ համառոտ ամփոփել, ընդրեմ։ Չգիտեմ ինչպես ամփոփել, ես կուզենայի խոսել այն դրվագի մասին, երբ որ ֆիլմում ցույց է տալիս, եւ դա ճիշտ ասած ամենամեծ հատվածն է, ես հատուկ նայեցի 8 թե 10 րոպե տևում սովետական միության ժամանակ, թե ինչ իդիլիա էր այդ նույն հրապարակում։ Այսինքն հոկտեմբերիկները նկարվում են, հետո իրենք նկարում են ասֆալտի վրա, քաղաքացիները հանգիստ նստած զրուցում են, թերթ են կարդում։ Այսինքն ի՞նչն էր խանգարում, բա որ այս մարդիկ ջղայնացան։ Այսա անհասկանալի է։ Եվ գիտեք, ամենա վիրավորականը ինչ էր, որ ինձ համար որպես երաժիշտ, որ ես այդ ամբողջ ժամանակ Սովետ միության այդ հատվածի հետ կապված ես լսում եմ Արամ Խաչատրյանի վալսը։ Այսինքն ոչ դարդ, ոչ ցավ, ոչ մի բան, չի արտահայտում երաժշտությունը, ինչա կատարվել են ժամանակ։ Եթե 88 թվին այս ֆիլմը նկարվում էր, 70-ներին, 80-ներին արդեն Տերտերյանը գրել էր իր սիմֆոնիաները, այսինքն կարելի էր գոնե ձևով պատկերի եւ երաժշտության հակադրության միջոցով գոնե ցույց տալ, որ գիտեք, սա էր երևում, բայց նա էր։ Իսկ մենք լսում ենք սենց իդիլիա, ուղղակի ամբողջական, ու եթե մեջը չես եղել կամ հայ չես կամ էմոցիոնալ կապված չես այդ խնդրին, ուրեմն մտածում ես, բա լավ, սրանց ուզածը ի՞նչ էր, լավ էր էլի ամեն ինչ։
այս բաները անհամապատասխանությունները ինձ թվում է անհաջող են այս հատվածները մի խոսքով։ Ես կուզենայի ունենալ ավելի ուժեղ ֆիլմ, ավելի տպավորիչ, որ կարիք չներ, որ ես օտարի հետ նստելուց ես իրեն պատմեի այդ ամեն ինչը։ Վավերագրական կինոն ժամանակակից արվեստ է։ Ինքը ուղղակի իր ժամանակով ինքը ժամանակակից արվեստ է, այսինքն ինքը նույնիսկ առավելություն ունի արվեստի մյուս տեսակների նկատմամբ, որտեղ ինքը փաստերի հետ է խոսում։ Ինքը պիտի ցույց տա դա։ Շատ բարի, շնորհակալություն, շնորհակալ եմ հրավերն ընդունելու և հյուրընկալվելու համար, շնորհավորում եմ ևս մեկ անգամ և վերստին անկախության արդիվ, առաջին եթերում ՉՏեսնվածԿինոն էր, մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ, եղեք առողջ և դիտեք լավ ֆիլմեր։